Պարոն Պապարյան, ձեր գործնական մեջ դուք փոփոխություն տեսնում եք այս իշխանության գալուց հետո։ Իհարկե ոչ։ Ես ինչպես աշխատել եմ, այդպես է շարունակվում աշխատել։ Որևէ հայտարարություններ եւ այլն ձեզ վրա, թեկուզ հոգեբանորեն կամ ձեր գործելաոճի մեջ չեն ունենում։ Ոչ։ Ես երբ տեսնեմ, որ իմ մոտ իմ գործելաոճի մեջ փոփոխություն կլինի, ես այլևս չեմ աշխատի, ես նախորդ անգամ եմ ձեզ մի բան ասել։ Անընդհատ այս իշխանությունը մենք հարցնում ենք, իրենք էլ անընդհատ խոսում են դատավորների, չգիտեմ, կողմնորոշված լինելու մասին, արդարադատության համակարգի, չգիտեմ, բաց թողումների մասին։ Դուք ինչ որ թերացումներ այս համակարգում տեսնում եք եւ կարծում եք, որ վեթինգի կարիք ունի, ինչպես նախարարն էր մի քանի օր առաջ ասել։ Գիտեք ինչ, կատարյալ մարմին չի, ես չեմ կարող այդպես գնահատական տալ, որ դատական իշխանությունը կատարյալ է, ինչպես կատարյալ չեն իշխանության մյուս ճյուղերը։ Այնուամենայնիվ մեծ հաշվով ես այս տարիների ընթացքում արդեն մոտ 3 տարի է վեյթինգի մասին խոսվում է, մասնավորապես գործադիր եւ օրենսդիր մարմնի կողմից։ Ես ի վերջո ես չհասկացա, թե այդ վեյթինգ ասածն ինչ է եւ ինչ է լինելու կամ լինելու է թե չի լինելու։ Ասում են, որ 40 դատավորների ցանկ ունեն իրենց մոտ, ենթադրվում է, որ փորձեն նրանցից ազատվել եւ այլն։ Դուք մտավախություն չունեք, որ այդ ոչ ցանկալի դատավորների ցանկում եք։ Ես բացարձակ որևէ բանի մտավախություն չունեմ, այդ թվում նաեւ աշխատանքը կորցնելու մտավախություն չունեմ։ Այնուամենայնիվ 40 դատավորի մասին, ինչպես դուք եք ասում, որ խոսում է արտադրության նախարարի կողմից, արդեն տարիներ շարունակ է տարբեր դատավորների մասին տարբեր խոսակցություններ լինում։ Ի վերջո ես էլ ուզում եմ հասկանամ, թե որտեղից է գալիս այդ տեղեկությունը, որ այս կամ այն դատավորը, որոնք հայտնվել են այդ ցուցակում, ինչ են արել եւ ինչպես են իրենց դրսեւորում։ Եթե դա օպերատիվ տեղեկություններ են, ինչու համար օպերատիվ մարմինը հետևողականորեն չի աշխատում եւ իր աշխատանքը չի կատարում։ Եթե դրանք ոչ օպերատիվ մարմնի տեղեկություններ են, այլ ուղղակի կփորձեմ ավելի կոռեկտ բառ ընտրել, ասակոսանքների արդյունք են, ասակոսանքի արդյունքում գնահատական տալ դատավորին կարծում եմ սխալ է։ Այս սրա մասին է խոսքը։ Եթե դրանք օբյեկտիվ տվյալներ են, որտեղից օբյեկտիվ տվյալները, ինչ է արել արտադրության նախարարը իր աշխատասենյակում նստած, ինչ որ դատական ակտեր գնահատական տալով է գալիս այդպիսի եզրահանգման, սա մեկ ուրիշ խնդիր է։ Եթե օպերատիվ մարմինների կողմից տեղեկատվությունը, ապա ինչի է օպերատիվ մարմնի տեղեկատվությունը հաստում արտադրության նախարարին, այլ ոչ թե հենց իրենք իրենց մարմիններում չեն իրականացնում կամ չեն ռեալիզացնում այդ օպերատիվ տեղեկությունները։ Գիտեք ոնց, ես արտադրության նախարարի նկատմամբ ունեմ իմ վերաբերմունքը, ինքը իմ համակուրսեցին է, բնականաբար դրական վերաբերմունքը, դրա համար ես չեմ կարող ասել արտադրության նախարարը տվյալ դեպքում իր այդ հայտարարությունը անելիս ճիշտ է արել, թե սխալ է արել։ Կխուսափեմ այդպիսի գնահատականներ տալուց։ Այնուամենայնիվ 3 տարի եւ շարունակ մի փոքր ավելին մենք անընդհատ լսում ենք, թե գործադիր մարմնի կողմից, թե օրենսդիր մարմնի կողմից, որ դատական համակարգում անհրաժեշտ է իրականացնել վեյթինգ, որ դատական համակարգի, չգիտեմ, այս կամ տոկոսը կամ այս կամ անձը չպետք է աշխատեն կամ սխալ են աշխատում։ Ես կուզենամ, որ իրականում, եթե դա իրականություն է, անպայման բացահայտվի եւ բոլոր այն անձին ցանկացած պաշտոնի, այդ թվում նաեւ դատավոր, եթե թույլ է տվել ինչ որ սխալ, դա կլինի քրեայիրավական առարկի տեսքով, թե ոչ քրեայիրավական առարկի տեսքով, իրենք պատասխանատվության ենթարկվում։ Տեսեք, 3 տարի անդադ, այսպես ասած, դատավորների միսը չակետավոր ծամում է այս իշխանությունը։ Սկզբում ասացի, որ պատայտակ վնգստացող դատավորներ են եղել, չգիտեմ, պատվեր կատարողներ, սակայն մինչ օրս կոնկրետ ես չեմ տեսել մի դատավորի, որը այդ հայտարարությունների հետ, չգիտեմ, ասոցացվի։ Ինչ է կարծում, դա արվել էր, որպեսզի հեղինակազրկվեր այս իշխանությունը ժողովրդի մարդկանց աչքին, և արդյոք Վարկանիշի անկում ունեցավ ազդեցություն ունենում է այն հայտարարությունները, որոնք այդպես չեն էլ բացահայտ։ Ես նպատակը չեմ կարող ասել, թե ինչն է եղել այդ նպատակը նման արտահայտություն անելու, այնուամենայնիվ, որ դատական իշխանությունը տարբեր հայտարարությունների պատճառով որոշակիորեն իր վարկանիշը նվազում է, դա ակնառու է, բոլորն են տեսնում, այդ թվում նաև դուք լրագրողները տեսնում եք, դա չի կարող անընդհատ խոսել մի համակարգի վատ լինելու մասին ու դա հասարակության մոտ վատ ազդեցություն չունենա։ Այն էլ խոսում է այնպիսի իշխանություն, որը վայելում է
մեծամասնության հարգանքը, այսինքն մեծամասնության հավանության արժանացած իշխանության կողմից։ Իհարկե նվազում է վարկանիշը դատական իշխանության։ ԱԱԾ-ն գախնալուսումների փուլ է սկսել, այսպես ասած, վերաքնիչ դատանի մի շարք դատավորներին է գախնալուսել, այսպիսի լուրեր են շրջանառվում մամուլում, դուք ինչպես եք։ Նոր տեղեկություններ են դրանք, որ նոր են սկսել, թե նախկինում են գախնում։ Արման Հովանեսյանի օրինակ նաև ձեզ էր կարծեմ, չէ՞, այդպիսի Այո, այդպիսի լուրեր են շրջանառվում, այդ լուրերը համապատասխանում են իրականությանը, եղել են այդպիսի գախնալուսումներ։ Մեծ հաշվով ես ուզում եմ հասկանամ, թե երկու տարի եւ ավելին տևած քրեական գործը վերջի ինչ ելքի ունենալու։ Ասեմ ձեզ, միայն այդ քրեական գործից ունեմ այն տեղեկությունը, որ բոլորովին վերջերս ես նկարահանման չեմ եկել, մանձիկ հարց են տալի, իրենց պատասխանում եմ, միգուցե դուք եք ձեր տեղը սխալ ընտրեք անելու։ Ու ինչ ասեմ, բոլորովին վերջերս կասեցվեց այդ քրեական գործը, այնուհետև վերասկսվել այդ քրեական գործը, ստացել եմ այդ համապատասխան որոշումները, բայց ինչ են քննում, ում վերաբերյալ են քննում, ինչի վերաբերյալ են քննում, ինչի են այսքան երկար քննում, չեմ կարող այդ հարցին պատասխանել։ Ես համբերատար կսպասեմ եւ շատ հետեւողական կլինեմ, վերջում անպայման իմ գնահատականը, երբ որ ավարտ կհայտարարվի, անպայման ես խոստանում եմ, մասնավորապես ձեզ եմ խոստացել, որ առաջինը կասեմ, ու իմ խոստումը ես հիշում եմ, անպայման կլուսաբանեմ, երբ որ նախաքննության ավարտը կհայտարարվի։ Այս պահին տեղյակ եք, թե ինչ հիմքով էր կասեցվել քրեական գործը եւ ինչ հիմքով է վերսկսվել հիմա, այսինքն ոնց է վերսկսվել։ Որպեսզի անկերս ունեմ, ինձ չի հետաքրքրում, այդ որոշումներ ունեմ իմ սեղանը դրած, ես ցույց եմ երևի թե չեք հավատա, բայց չեմ կարդացել։ Ինչու՞ չի հետաքրքրում, դա ձեր վերաբերյալ։ Իմ վերաբերյալ էր, շատ լավ Վարդանյան արշակն է տեղյակ, որովհետև եթե չեմ սխալվում, պարոն Վարդանյանի միջնորդության հիման վրա է վերսկսվել, որպեսզի որոշակի լրացիչ քնչական դատավարական գործողություն իրականացնեն։ Սա էլ ասում եմ ոչ թե կարդալու կամ մեկ այլ աղբյուրից, այլ պարոն Վարդանյանն է այդ մասին ինձ հայտնել, չի հետաքրքրում, ինչի համար հետաքրքրի, եթե դա ընդհանրապես մեծ հաշվով իմ հետ որևէ կապ չի կարող ունենալ, որևէ մտավախություն ես չունեմ, զուտ միայն այնքանով է հետաքրքրում, որ այո, այդ քրեական գործի շրջանակներում իմ նկատմամբ որոշակի միջոցառումներ են իրականացվել, այդ թվում նաև գախտանլսման ձևով, այդ թվում նաև հեռախոսազանգերի վերցնումներ ստանալու ձևով, եւ ես սպասում եմ ուղղակի այդ քրեական գործի ավարտին, կարծում եմ, որ բոլոր նրանք, ովքեր առնչվել են ու ովքեր որ իմ սահմանադրական իրավունքը խախտել են, ոչ միայն իմ, նաև իմ գործընկերների, նրանք բոլորը պատասխան են տալու իրենց արած սխալի համար։ Ընդ որում, բոլորիդ համար լավ պարզ եւ հասկանալի է, որ այդ գախտանլսումն էլ եւ հեռախոսազանգերի վերցանունը ստանալը առանց դատանի թույլտվությամբ չի լինում, այդ թվում նաեւ իմ կոլեգաները։ Իսկ գիտեք ով է թույլտվել։ Իհարկե գիտեմ, ձեռ չեմ ուզում շտապեմ։ Պապան, վերջին շրջանում դատավորների նկատմամբ կարգապահական վարույթներ են հարուցվում, դատական ակտերի, նրանց կացրած դատական ակտերի վերաբեր հիմքով, այսինքն այս հանգամանքը ձեզ որքանով է կաշկանդում գործերի քննության ընթացքում, ստացվում է, որ ինձ չի կաշկանդում։ Իհարկե ես դա չեմ ողջունում, բայց ինձ չի կաշկանդում, եւ քանի որ տեղին է ասել, իսկ եթե հետևողական լինենք, տեսնենք, որ ոնց որ թե բարձրագույն դատական խորհուրդը կարողանում է կայացնել այնպիսի որոշումներ, որոնք որ օբյեկտիվ իրականության մեջ դրական են գնահատվում, այսինքն այնպես չի, որ դատական իշխանությունը այս պահին գտնվում է, չգիտեմ, հալածալի կարգավիճակում։ Իմ գնահատականը այս պահին այդպիսին է, իհարկե ես որևէ երաշխիքներ չունեմ վաղվա օրվա հետ կապված։ Մակագրման համակարգիչն է ԱԱԾ-ն արգրավել մի քանի ամիս առաջ, ինչպես եք վերաբերում այդ գործընթացին, արդյոք ԱԱԾ-ն իրավասու է արգրավել մակագրման։ Ես կարծում եմ պատասխանը տվեցի, որ ժպիտով եմ վերաբերվում։